Մարդիկ ասում են, ինչի պետք է մենք ընտրենք ձեզ։ 19 հատ ուժ ա մասնակցում այս ընտրություններին, 21 թվականի ընտրություններին էլ էր այդպես։ Կամ ասում են, լավ, 21 թվականին դուք չկարողացաք իշխանություն վերցնել, հիմա ինչի պետք է այդ համոզմունքը ունենանք ու նորից ձեզ ձայն տանք։ Ես մի բան եմ ասում եւ բոլոր տեղերում սա ասում եմ։ Դուք քվեախցիկում ընտրություն կատարելուց պետք է մի տեսարան պատկերացնեք։ Դուք ընտրում եք մարդու, ով վաղը գնալու է, բանակցելու է Իլհամ Ալիևի հետ։ Դուք ինչպիսի առաջնորդ եք ուզում, ինչպիսի բանակցող եք ուզում։ Եվ ուրեմն հունիսի 7-ին համար 17-ին։ Շնորհակալ եմ։